Հայաստանի Հանրապետության Կոտայքի մարզպետ Կարապետ Գուլոյանը մարզպետանի պաշտոնատար անձանց եւ մարզի քաղաքային համայնքների ղեկավարների ուղեկցությամբ Հայ Առաքելական եկեղեցու Կոտայքի թեմի առաջնորդանիստ Կեչառիսի վանական համալիրում մասնակցել է Սուրբ Հարության տոնի առիթով կազմակերպված Սուրբ Պատարագին։ Փրկչի հրաշափառ Հարության տոնի Սուրբ Պատարագը մատուցվել է Հայ Առաքելական եկեղեցու Կոտայքի թեմի առաջնորդ Գերաշնորհ Տեր Առաքել արքեպիսկոպոս Քարամյանի ձեռամբ։ Սուրբ Պատարագի ընթացքում Հայ Առաքելական եկեղեցու Կոտայքի թեմի առաջնորդ Գերաշնորհ Տեր Առաքել արքեպիսկոպոս Քարամյանն անդրադարձել է Սուրբ Հարության տոնի խորհրդին եւ ընթերցել Նորին Սուրբ Օծություն Տեր Տեր Գարեգին Բ. Ամենայն Հայոց Կաթողիկոսի օրհնության գիրը հոգեւոր այդ նշանակալի տոնի կապակցությամբ։ Սուրբ Պատարագից անմիջապես հետո Հայ Առաքելական եկեղեցու Կոտայքի թեմի երիտասարդաց միության կողմից Կեչառիսի վանական համալիրում էլ Հայոց ցեղասպանության 100-րդ տարելիցի շրջանակներում կազմակերպվել է նկարչական աշխատանքների ցուցահանդես եւ Սուրբ Հարության տոնի խորհուրդն ունեցող մշակութային ձեռնարկ։ Հարկ է նշել, որ Հայ Առաքելական եկեղեցու Կոտայքի թեմի մշակութային կենտրոնները եւ կիրակնօրյա դպրոցները պարբերաբար արժանացել եւ արժանանում են Կոտայքի նորանշանակ մարզպետ Կարապետ Գուլոյանի անձնական աջակցությանը։ Հավելենք, որ Սուրբ Հարության տոնի առիթով Հայ Առաքելական եկեղեցու Կոտայքի թեմի բոլոր եկեղեցիներում մատուցվել է Սուրբ Պատարագ։